gasoline. Gasoline. Anzi, non stai. Non stai, non stai. Прошу вас. Спасибо. Значит, это он и есть? Да. Думаю, допрос начнете вы, товарищ Вершин. Да-да, конечно. Надо добиться выяснения. Может, его направили по заданию. Но это маловероятно. Разрешите мне? Да, пожалуйста. Да? Я этих типов хорошо знаю. Может, дело поручите мне? Пожалуйста. Не подведу. Ну вот. Учтите, это дело под контролем центра. Я должен доложить. Разрешите? Пожалуйста. Вот вы сказали центр. Когда я служил в Астрахани, такой же мужик попался ко мне. Татарин. Да-да, потом расскажете. Прошу. Лучше начнем. Прошу. Товарищ Вершин. Да. Товарищ. Я бы хотел, чтобы дело было завершено до моего отъезда в Москву. А чем? Да, иди. Да. Не переношу половинчатых отчетов. Начальство любит ясность во всем. А номер у вас удобный, товарищ Мельников? Нормальный. Как во всех периферийных гостиницах. Я смелюсь на чеварик. Готово. Может, сядем? Прошу вас. Чем ты с ней, Лао? Чем ты с ней? Церкви тох. Урамандуес Аракеле Луяна. Аматах. У ремен есть и маракеле Луяна. Девчат к хантрим, уркаланчи зазаты культурно гарке к парвису завак нерус. Есть и манцаворе, неранкинч мехкунин. Те шат не гутюнем твер, не рох техник. Хантрим. Евса. Грёг неритан жоговка. Чуваркем? Торгана. Так все ясно. Очень опасный человек. Эти вещи нашли мне при обыске и отдали на экспертизу. Там тщательно проверили. Я смотрю, как ты ничего сейчас с Сафром. Ну и что? Пока ничего. Ух ты, Мэрил! Эргир ормазит там матах. Мурок из Кахани. Баэс инчхога, Аракель Бидзе. Эс хох, ти таки цембери. Им хорн моргерез мне хорни. Лав, басран инчка сэс, а? Մուշերի խանչալնի, տասնհինք թվին, ճարչից առաջ, թուրքերը հմնչի տնից զենքեր հավքին տարան, իսկ ես ու մուշեղ մեր խանչալներ քարանձավի մեջ պահեցինք, քարանձավլ է մուշերի անունով կկոչվի։ Բա այդ մուշեղը հիմա ուր է։ Մեր գյուղնի պատերուտակ նստացի։ Ինչ մարդ է Սարակել Պիծա։ Գյուղացի հրանչպար մարդիմ, ինչ մարդիմ։ Դաշնակցական եղել ես։ Մատաղ, ես լուսի մաշկեր գործուց։ Լա, սպասիր, ասում եմ, դաշնակցական եղել ես, կամ ընչակյան։ Չե մատաղ, չեմ եղել։
Հնչակյան իմ հորեղբոր տղա Մանուկն է։ Որտեղ ապրում Մանուկը։ Նրա ազգանունը, հայրենունը հասցեն։ Երբ ես տեսել վերջին անգամ։ Լավ բախտավար։ Մանուկա որ տեսնիս։ Նվատ լերան դեպքին Մանուկին չբռնին, չտարալ Սուլթան Էրզրում կախեց։ Երբ էր այդ դեպքը։ 25-30 տարի առաջ։ Երկն է կա։ Ինչ երկ։ Այդ դեպ պատմող։ Խոսքերը գիտես։ Գիտի իմ հոլի չիմ գիտի։ Դե ասա տեսնենք։ Երկի։ Երկի։ Боже мой, неужели запоет? Я же говорил, товарищ Мельников. Хазар и народ, чорсти влрацав, чорсти влрацав, Хенчакян михумб, сахмани цанцав, Чалала Шират, Դեմ գումար վեցա։ Լավ։ Դու մենակ խոսքեր ասա։ Մենակ խոսքերով չեղնի, լավ։ Երկի։ Իզվինիցե նի մագու։ Լսիրբիզա, ինչ ես կեսի մարի տեղ դնում։ Վիդիտի սիպա պրիլիչնը։ Դերասանություն անում ընգեր Շավարշյան, սրանամաներին շատ եմ տեսել։ Դու հիմա ինձ կարող ես ասել, ում հրահանգով սահմանն անցար։ Замысел Вандраников, Анчаков, Дашнакви, националистов разного толка. Очень многих мы уничтожили в 20-х годах. Им комков анцелим, им комкове етекел. Կարջան, ձակ ջան, մեզ ես մատաղը տեղնի, մեզ ու չի կուլած, ես հերը տուրի, ռողբերը տուրի, տատը տուրի, ես մեր դուրն չեն կողբեր։ Հայրիկ, Հայրիկ դարան, բողերին դարում,
Ένα κίτσερε, ρε κίντο, ρε μάνο, ρε! Καλάκαινε! Καλάκαινε! Μάχι, καλά, ναι, λέει, καλά. Γρούχα, θες το όνειρα. Τα! Τα, χάχι! Δούλε, σε ήξουν, εξερτζα, πάτε, ή. Κάρω, απάρτσι. Γερούντα. Αμέσαι. Ας γουσέρε, κμότε, ζέκ, που νένα. Μερέχουν σας δίρ. Ωρί. Ας με μερέχουν σας δίρ. Ωρί δεν μερέχουν σας. Έτσι έρεχουν ζένε κεντρή, λάω. Έρεχουν ζένε κεντρή. Αντά με χάνω, μαϊνίκ. Τα γίξτε μερέχουν ζένε κεντρή, βάι. Κεντρή ζένε. Γνά. Ουρ. Γνά. Γνά τι μανάς. Ουρ κοιτάνε εσύ, λάω. Γνά, γνά. Γνά τι μανάς. Γνά. Κάνει τα ρίκανε, ε, Αρακέλ Μπίτζα. Τέρχου κασόβι καρβίν. Μπορσού και εσύ τα σέρκου τα σιόρ στα ρίκανε. Ρέμουν χίμα μότα ώρα πες. Βάτσουν χίνκ, βάτσουν βες τα ρίκανε, ε. Αμάτα. Βάτσουν χίνκ, βάτσουν βες τα ρίκανε. Надо взять быка за рога. Да разве это бык? Это, по-моему, очень милый баран. Лав, ինչով էիր զբաղվում ընտեղ քո հայրենիքում? Հանդապահ էի, պետք եղա ժամանակ լե հրացանը կվերցնեի, սար կբարձանայի։ Ուրեմն ֆիդայի էիր, հա? Չէ, մատաղ, ես պսակված էի, արան որդիս ատամիր հանե, ընձի որ ձեր տղերք բրնեցին, հարսս հետևիցս բղավես, թե արամին սա երեխ են ատամի հանել։ Ես ֆիդայի չեմ, ֆիդայի պատանքի հետ կպսակվի։ Что, мол, гайдуки не имеют права жениться, что они венчаются с Аланом и всякую ерунду. Азатек, аразатерис матах. Вот он в Грухов, Холтай Нишхарусян, Самана Друсяна, Аватарим Тавешин. Им баравле, вот Тариши Чамчинаком, Суборка Гриви. Он теперь говорит, что, мол, и жена его комсомолка. Я не русский лук, Илау. Шоркцек, вренчи марси, матах. Аракел Элоян! А, матах, колеси. Я с хантрума мэр хацерим патасханэс чишт. Я те узмэс азатвэрэс тэгэц. Я тэкэ замартанке ко таганэриев торнэриев паган. Թե սուրտը սիմթող երկնային դադաստանին արժանանամ։ Դե ուրեմն պայմանորվեցինք։ Համատախ, պայմանորվեցինք։ Դե իսկ հիմա ասա, ով կեզ ուղարկեց Թուրքիա։ Կո պատասխանից կերևա, ճշտախոսս թե ոչ։ Ով կեզ ուղարկեց Թուրքիա։ Кто тебя отправил в Турцию?
Шерджана Каревита. Нет, раз, раз, два, раз, два, два. Нет, не так, нет, не так, нет. Так, Чапем. Летев. Ме Марта Боя, Шарлава. Васил? Вот на рекетре. Сара. Авасар, Эргус, Авасар. Кедре. Муше? Эсин Шарсани. Eskan tari chask tsar inch hasan. Lava. Lava, lava, shad lava. Ay sel perne. Sel perne. Sana, du lek komsomolis kareve. Ay sev kavret. Du lekses ban hasktsar kyanke. Ashkhariz antegyak khegchukra karakel. Sag gekh kuvret gkhnda du lek indi zer karnisa. Hay menes inch es arel. Izi jon. Nestor, ayas. Shtog lek egni. Vekat, vekat. Vekat. Idan shumin chaka hotota. Esova. Mir mez arashnur tngir Stalina. Ban ches nstel? Ban ches nstel? Ori ke poras yeno. En aghchik nere khova. Patu vakhetsats ktsen. Gides inch en areles lirpa? Inch? Nsteles. Etche nstin. Ասում եի չէ ֆայտոնով պիտի գային, հասում զարդարել պատրաստ։ Դու ինչ-ես ինչ եղավ։ Օ՜, ես շատ գիտեմ։ Փոխանակ մի երկու կոպեկ փող դուրս գրեցես, անտեր կարբյուրատորը սարքեմ ֆայտոնա ֆայտոն։ Ինչ ես ասում, է՞, չէ՞ սուրիկ։ Մենք պիտի մեքենայով գյուղ մտնենք։ Մտնում եք, մտեք։ Մեքենա չաթը լրվելա, քերի ենով։ Բուրգը կանդել։ Գնացեք դեպի կողմը։ Արագ դեպի մեքենան։ Ուժե, եսում կսպասի։ Արամսկիկա մեր կեղի համար անուն կպերի։ Հա, ինչի մեր գյուղ անվանում չունի։ Այս սև կավրետ։ Չէ կնի, ենոքին լետրի են ծար։ Աշխարի լավագույն տրակտորները մերն են, խորդային միությանը։ Աշխարի լավագույն սպորտսմենները մերն են։ Խորթային միության։ Բոլորս միասին։ Աշխարի լավագույն հերոսները մերն են, խորթային միությանը։ Քիչեն տղաներ հասնում ենք։ Ուզում ենք երկենք, ավելի հեշտ կլինի։ Նաշ պարավոս վիրոդ։ Եր մարկո, ոչի դար հետ երկենք։ Աշխարի լավագույն հեծանվորդները մերն են, խորթային միությանը։ Այդպես է ասել մեր մեծ առաջնորդը։ Գեցենք եր Ստալինը։ Ուրա։ Ուրա ընկերն է։ Ժամից մեքենան պատրաստի ուղերձի դուրս գալու համար։ Ոնց չլինի, ինչի չլինի։ Հերիք է։ Հա։ Լավ, չեդոք փոսենք։
դուրսար էստեղից։ Դուրսարաբանակը։ Դուրսարաբանակը։ Ամոթ էլ չունեն։ Հավանակը բերում են հրապարակ։ Համ պետքի մեկը։ Էլ չտեսնեմ հավանակը։ Ուրաստելես հոս մազումա, ճանս տալին, ճանս տալին, եվ գիրն աշտեղ է կավարում, ճանս տալին, ճանս տալին, պողպատի ծամուր ես տալին։ Ընկերներ, այսօրվանից մեր կոլ տնտեսությունը կոչվելու է Ստալինյան սահմանադրության անվամբ։ Ընկերներ, մենք մեր հարվածային աշխատանքով պետք է արժանի լինենք աշխարի ամենազնիվ, ամենամարդկային սահմանադրության անվան ուրա։ Բա, ընկեր Ստալին, էներ դուլ է ընգնես քո թաղտեն, որ մեր երգիր չտայի թուրքի բերան։ Ինչ ասիր։ Ինչ ասիր։ Այ հես, այդ խոսքեր, որ դու ասել ես ժողովրդի առաջ մեր մեծ առաջնորդի մասին, դու հասկանում ես, որ այդ հաշտամու խոսքա։ Դու հասկանում ես, որ եկուցելոր քեզ էլ, ինձ էլ, Թոմես բոլորիս էլ հակական են, հակա։ Էց, ուզացա, տասա տեսնեմ, հա։ Խոսքը թիմի Մոսկվա ասավ, այ հեր։ Հալիվոր, հորիք ու լեզվին տիրություն չես էլ է, սաղ գեղ քու տղերքով կհպարտանա, դու կուզես էլ ոնց բան դղրկես։ Ես անուսում մարդի մատախ, դերող կերնի, երդում կուրդիմ, լավ, ես ոչ հակային, ոչ լե թշնամի, են խոսքլ է, ուրիշի խոսք չեր, իմ սրդից է լավ, ես շնորակալ իմ խորհրդային իշխանությունը, եթե մեկ օր մեր երգիրն է տան մզի, ես լե բոլշևիկ կգրվիմ, հերթանք, լավ, հերթանք։ Դուք ու զավակներու թշնամինիս, Հալիվոր, ճիշտ կխոսին մարդիկ, որ խելքը թրծրիր ես։ Ար, ար ես պերտաճը։ Պապի, ես էլ եմ ուզում պետիսկը։ Ամրնեմ կզի, էկան, էրթանք էստեղից, հիմի շողով կշարունակվի։ Մի բան էլ մենք ենք մեղավոր։ Գոլոդ Ենոքի անտել հեռախոսը տեսնես հիմա ուրա ասել։ Այլ լսեց։ Ոչ չէ, հրեն, են է կոլոտ Ենոքը։ Լսեցի։ Լսեցի, լսեցի։ Սրանից հետո կասես քերի Ենոք, հասկացա։ Ձերը քեզ կաշի։ Ձեր խելար հերն ուրա։ Լեզուտ շաղ մի տուր։ Սանամ մի աման ճաշպես։ Թե գինի ունես, գինի էլ բես։ Ես ձեր տուն եմ եկել որպես բարեկամ, ձեզ մեծ փորձանքից ազատելու։ Շնորհակալ իմ բարեկամության համար, Ենոք ջան, բայց ի՞նչ փորձանքի մասինի խոսք։ Փառք Աստծո, թուրքի ձեռքից ազատվելի ինք է գերին խորհրդային ես հողի վրա տուն տեղ ենք դրե ապրում ինք, ես ամեն օր աղոտ կենեմ ընկեր Ստալինի առողջության ու նրա սահմանադրության համար։ Համա խորամանք պարանեցա։ Բայց ես ու երեկ վայրեխեն չեմ, ձեր պրկությունը, ձեր հորը գժանոց տանելնա։ Չապտ ճանա չի, Ենոք։ Սուս առակել ճան, սուս։ Լավ ասիր, բայց այդ հորը պիտի ասիր, որ ես փորձանքը չբերե ձեր գլխին։ Փորձանքը տեղի է ունեցել, հասկացա՞ր։ Սուս բալ է, սուս։ Լսի, Ենոք, ասա, լսում եմ։ Քո բարեկամությունը մեզ պետք չի, թե մեջդ մի պտղունց մարդկություն ա մնացել, հենց հիմա վեր կաց ու գնա մեր տնից։ Լավ, շատ լավ, աստված վկա է, որ ես ձեր տուն եկա որպես բարեկամ, բայց գնում եմ որպես թշնամի։ Սուս առակ էր ճան, այ, իսկ անգրժալքը։ Խելք ասացը թասարակ բան է, բայց պտի էղնի, էչկա ինչ անես։
هزار اصل مراکل مارت خلکو بدی شارج بی بر جغورد نه خلکنم سردی خواست که رسید سی موشه سردی زیامنک چه اراکل خلکی داره خلکی کسیر تیر می کجوجی میچ او هورا یا شده فکر رو هت میخواد زاگ جان گرد نوک گیغنی زر کری جغورد بدی خلکنه بر او جغوی جغورد پتی او جغو نبارید هاگرین تیر کنگنی کزی وچ ستالین هاگ کی دا وچ لطورک از نیک از چلرین اور بیمگولی چیکی کن اور پاکلن ارگری هون و گناچه اوخای اوران چلن مرزوری روف داشتی روف تیمی از چاگیکلی خلکو و بوسنه موشه Որի ես տարի նվազիս մատար, ամպիլ է, կովիս մի կդրե երկին կխղճա անձրև կուտաքզի։ Այը, գելի կլխին ավեդրան կարտա։ شیر نلی چونی درک ای تو راک نهی سراکه کورناس لچتیس نسوری کواچ گرک چاوچوس کورناس لچتیس نس که بران چورنا موشیخ اور مکلیت خوز کچسیس استواز مزی اکنا کن آردر همین آبیلواز این ملاب هرسوده چی سیف کورت ارگیر سلو بدی مرنیس Thank you.
ազնե՞ չեք թողնի տեսնիմ։ Յա, Իսուս չես Քրիստոս։ Արաքել, քզի ինչ կտանջի։ Իմ սիրտ կցավի սանա։ Քիչ մանարի, միտ կտու, հոգիդ հովցուր։ Ուզես հետդ կամ։ Հաո, հեջ ինչ քոսին իմ ընտանիքի ազատելու չիդես։ Քո ընտանիքին չեն ազատի, քանի դեռ դու չես խստովանել, թե ով է քեզ ուղարկել Թուրքիա։ Հորի պիտի ինձ իղրգեին Թուրքիա։ Ես մարդկանց մտքեր չեմ հասկնա։ Հոսի թո։ Ինչ ես իմ ատախ, վարվում էի, էպվում էի, ամեն որ էրգին էի տեսնում, պարտական մնամ թեսուտս իմ, կկարոտնայի, բայց ոչ մի անգամ մտքովս չեր անցնի, թե տուն ու տեղ կնիկ ու որդի թողած են կողմերը կերթայի։ Ոնց գնայի ատախ, ինչ ենենք որ մերնի, իմնի։ Բայց գազանի թաթի չէ վրեն դրած։ Վամբա չտողնես։ Ավերվե քանդվեր էին գյուղեր, պղծվել բանքեր, ճամպեք խոտով ու պշով էին ծացքված։ Արևի տակ հայրվան տաղ ոսքորներն էին մնացած։ Ոնց գնայի մատաղ։ Բոնց գնացիր։ Ուսնյա գիշեր էր, մատաղ, մասից կշողշողար աչկերիս առաջ, լերներ եկեր մոտեցեր, կանգներ էին ուղիր իմ դիմաց, հրազի ալեքներու վշուն կլսվիր, նստեցի մի թմբի, նայեցի, նայեցի ալեքներուն, աստված գիտե թե ինչքան ժամանակ։ Տղրիդներ կերքեին, լուսնյակ կնայեր ինձ ու կծիծաղեր, ու մեկ էլ
չեք հավատար, գինամ որան հավատիք, բայց վկա են երկին կու գետին, հաչն ու գինին, տեր կենթանին, վկա են երեկվա ու եսօրվա օր, նհատակներու արուն ու մանուկներու ծնուն։ Եկ էլ երկնքից մի ձեն լսվավ, էլ առաջ էլ, էլ ու կու երկիր գնա։ Արմինս սրսպած, մատաղ, ձերկս ու ոտքս թողացին, սիրտս ահուս արսապ ընկավ, իսկ ձենը կրկնվեց։ Մի վախենա, առաջ էլ, ենտեղ ուր արպաճայ ու առազ իրար կխարնվին, ու ջուրը կվրվրա, ծանցաղ տեղեր կան, այդ տեղերով ընցի, վեր կաց, առաջ էլ, չուշանաս, գիշերը կարճի, ճամփեն երկար։ Nerede kaldın? Gel kardeşim, gel. Geliyorum, geliyorum. Vallahi billahi bu karanlıkta yalnız şeytan bir şey görebilir. Vallahi billahi. Komutanlarımızın beyni olsa her gece bize birer kadın verirler. Değil mi? Bir şey Borat Voçlotner. Hem Yücek Hamer Ergir Dere. Yester Dinnu Masab. Canım kadın onlara kalsın. Bize bir yaşın versin. Onun tadı biliyor musun? Ձերը սարել մեզ տո, էրազանես տհո պերանելին, պետչի տո, վերշտուր հիմարությումներից բավական է։ Եա, հորը տարիքի մարդիմ լավ հորի ինձի հիմար կսիս։ Որովհետև ծրտի մրտի բաներ ես ասում, ետ խատրով խոսեցինք, հա, էր ժամանակ չկա, ինչ որ եղլ է պատմիր, պատմիր թե չէ գիտսար, հալա, հալա, նստիր տո, պատմիրու վոկուսներըտ կեց պայիր, կաշիտ կկերտեմ շանվորդու բիծը, թե շարունակ ես կամի պչել, Ես լուսն չի վարին,
Քոսելու ես? Ինչ կան պետի քզի ես եմ։ Ես գնացի երգիրը տեսա։ Իմ հորն մոր գերեզման համբուրեցի։ Իմ աչքերուր կսեցի մուրադ գետի ջուր։ Իմ ավերակ տան շեմին նստեցի մեկ կուշտ լացեղա։ Կարոտը սարա եկա։ Հիմա կուզեք սպանեք, կուզեք ողջ-ողջ թաղեք։ Չեմ վախենա։ Ու ոչ մի բանը չեմ պատմի։ Իմ կաշին քերտից ինչանից։ Իմ կաշին հնացերի, իմ կաշին ծակծկվերի թուրքի գնդակներուց։ Բանի պետ չի։ Ոչինչ լե չեմ պատմի։ Ահա։ Ատենց, հա? Ուրեմն հրաժարվում ես սուսմունք տալուց, ավազակի մեկը ավազակ։ Հրաժարվում ես հակահեղափոխական շուն։ Այո, ուրեմն կհրաժարվիմ։ Աբրիս, Զորանաս, ուրիշ շնորհքն ունի՞ս։ Ձենդ։ Իշունը սին մարիֆատին չէ ոտը վերվերուս տռեց։ Ձենդ։ Դա դու հայիս, թե թուրքի լամուկ։ Ձենդ ասում եմ, թե չէ։ Թե չէ ինչ, կզարգիս, հա։ Ձենդ։ Դու քուժնին չի լավ որ ինձի զարգիս։ Մկայերը խնլեղ կրնա ինձի զարգի։ Ճնճուղի չափիս, որ ձերքիս մեջ առել եմ, ինչ է կճխլվիս։ Ստիպե տա, Ստիպե, Մատին։ Դարգիր, հերար, հոտար, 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 անգլիսկի շրա։ Ձերքատ։ Ա, ձերքատ։ Հոտատ, ես հոտել, ձերըտ։ Իրի կոքով մի։ Ձերըտ, հոտատ։ Ոսի, սուսմունք չես տալիս։ Շան թուլեք է։ Ամ, սուսմունք չես, թուրց ընում տա։ Սարատ։ Արդիստու թուն ես ընում տա։ Ամ, արդիստու թուն ես ընում։ Սարատ։ Լեզուտ քոքիցը կպոխեմ։ Ինստրումենտները պատրաստեք տա։ Այ ժողովուրդ, ի՞նչ եք հավաքվել։ Ի՞նչ կան այլու։ Գնացեք ձեր գործին, էլի։ Օջախը սմարի, ծառակին։ Ահա, ոչինչ գնաց։ Ահա։ Ես գտնջված օգուն վերնի մարագեն ջան։ Որս եք գալու դուքը վիրարակել։ Արի։ Այ ժողովուրդ, ասում եք։ Այ մեր արի։ Լավ, էլի դուն մտ էլի, այ մեր։ Ահա։ Ոնց եմ ապրելու, առակել ճան, ախ առակել, լախ։ Բա նեղաց չէ։ Ես ինչ եղամ առակել, ախ մարոյ իմ ծունավրվամ։
եկել ես ինչ բերի մեր գլխում։ Ես էլ գիշերը ուսի, ել արգել ես գնադաշտ։ Լեզուս լալկ վեր, ախ լեզուս չորնար չսեի։ Ասի, գնամի կիչ բանարի, ու մետ գու հոգին հովցուր։ Ասի, կուզես հետը տաղ։ Ասավ չէ, երնեք չլսեի։ Ախ սարա։ Երնեք միասին գիլու պայ դարնայինք։ Ես գիշերին նայեցի չկա, լուսադեմին նայեցի չկա, չկա ու չկա, առակելը չկա։ Իմ դուլավր բավ մուշեղ ճան, իմ կտուրի գերաններ պլվեցի։ Առակե։ Ոխ պետք է դրի այ մեր, մարդ հավ գիտի ուրա գնացել, կամ քնել ամի թավի տակ։ Չկար, իտերը չկար, շամբուտը նայցիր, չկար, հրի ավազիանք։ Միչը հիմել է չկար, մեկսին թուրջն ասպան է, մեկ լկսին իրան չույակցի, ինչ իմ հայց, բարդ չկորի։ Վայ առագել։ Այ մեր դե հերիքա էլի։ Մարդում ոչ ոչ են։ Արա, դեղեն ինչ մեր։ Իրան նեկա։ Սամանապանենի հետ հասանք միջև բակարան, ոչ մի հետք, էլ տեղ չմնաս նայում։ Ախ, ինչ են ասում։ Գթա, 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 Ես որտեղ ես գտել, ես որտեղ ես գտել։ Արազյապին։ Հասկանում եք ինչը պրվում, իրպրտեղ խեղթվել է, բայց դե պաստորեն առազնանվել է։ Ես որտեղ ես գտար։ Արազյապին, կոլոտ ենոկը ասում է, իրպրտեղ խեղթվել է պապը։ Սենը։ Ձուշը պետ։ Չի ասամանց է, դու կուսակցական ես ու թշնամի ես պահել քո տանը, քո հայրն է եղել խորթային իշխանության թշնամի, հիմա ինչ խղճով ես կուսակցության շարքերում մնալու, ինչ խղճով ես գյուխորդ ղեկավարելու, ես ձեզ եմ դիմում շրջկոմի վերադասներ, նրանք արել է գյուխորդ վստահել, ես ձեզ եմ դիմում ժողովուրդ, ինչ խղճով ասա գյուխորդ ղեկավարելու։ Իմ հերը թշնամի չես, իմ հերը չկա որ հասարակ գյուղացի մարդ էր։ Չկա որ հա, չկա որ մարդ էր։ Մենակ թե անուսում, անգրագետ մարդ էր։ Իմ հերը չի փախել տակաստան։ Արազնա գցել իրան։ Իսկ ինչու է իրեն արազը գցել, հմ։ Հա, մնում է միայն մի ելք, հորից հրաժարվես։ Հրաժարվի որ, դեսնես կհրաժարվի է։ Ճարն ինչ։ Ախր հորից ոնց են հրաժարվում է, չէ, չէ հրաժարվում է։ Վերջը հասապ մուրազին, ժողովուրդն ասում է, չէ, կոլոտին բարձրաթողապակը։ Դեք ես տեսնեք մեր տղա։ Ինչ ասել։ Զգոն եղիր։ Շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ, վստահության համար շնորհակալ եմ։ Ուրեմը շաբթի ժամը 10-ին շրջում, չէ։ Ինչ ասրու։ Սաց հաշիր։ Սրգի չել։ Ահա։
Եսում գլխարկներ։ Հա։ Վերստվեք շանլակոտներ։ Եղում կարկանում պտի հաստատվի թե չէ։ Կապերը կդրել են մեծ ու փոքր։ Հոր են սկսի։ Սկսեմ ընգեր ելոքյան։ Сусек, Тагис Нестек. Все же недалеко ушли от уровня понимания дворовой девчонки Пелагея. У нас есть союз республики, которые с Ужином обошли стоять ниже. Волера! Волера Тапетталис! Однако они обоим союзом, потому что все вопросы культурного зрелости играют роль, а совсем другие вопросы. Взять, например, Киргизскую республику, которая становится союзом. Не понасо, а? Има лега. Ես իմ է, ասում են, հորիցը թրաժարվի։ Ե՞ա։ Դե արի։ Ախար հորիցս ո՞նց հրաժարվեմ։ Դու լե հրաժարվի, լավ, հրաժարվի, չէ գիտե։ Բասա հեր չի, երկու հեր պա հեր դժվար, լավ։ Երկուս էլ առանց աղմուկի հերեք մեզ, հարակ։ Ժամանակ չունենք, մեր կացեք, շուտ, տնամ։ Որ։ Взять, например, татарскую или башкирскую автономную республику. Допустим, что их перевели в разряд союзных республик. Могут ли они поставить логический фактический вопрос о праве своего выхода из состава СССР? А союзная республика может быть такой республикой, которая имеет возможность, объективную возможность, логически фактически поставить вопрос о праве его выхода. Я выходил из СССР. Нет, не могут. Потому что и та, и другая республика со всех сторон окружены территорией СССР. Им, собственно, некуда выходить из СССР. Некуда. Չունակ ուչ կանա։ Այ, չաց։
Thank you.
Շուտ արեք, սև թուրքերը փախան։ Ինչ շամբորդիկ են է, ախր թուրքեն էլի, սնկի պես աճում են։ Եզեմ հարցնում ով ես, ինչ ես անում ես սարելում։ Մարևմ, ազե հարմը գնդեմ։ Մեր կյուղն եմ կնում։ Չի ժան գնդի։ Որ կյուղից ես։ Դիտակ, դու թաղ եմա։ Դիտակից, դու թաղից։ Ժկի։ Ե դու թաղ է։ Որտեղից։ Դիտակ եմ։ Դիտախ է դա կուչկեն ալ է տա թնեն եմ։ Դու թախում կեզ նման շուն էլ չկա։ Բվեն էվի, բվեն բզնարակի բկուշն, ջենդեքի բնա կուչկա։ Կարեքսան, սատկացրեք, մար մին էլ կտեք գազաններին։ Հետ բերեք դրան։ Լա բերջը տկեի, վանչը չէ դկի։ Նզանի տա իրբը պարեխը մար ժիլվան երանային ախան։ Ուշի գիտես, որ հարվն իր թևով, ոտցն իր պորտով ես կոմերում չեն երվում։ Թրկաչը պելը դոնատը։ Մեկի բեի բիգժի վրա գելիա բեվի։ Թուրքել եք ես ինչքան փող են տվել ու կաշարել։ Բայջերինն։ Հետ բերեք դրան։ Հլա բերջը տկեի, վանչը չէ դկի։
Նզանի տայր բփարեխը մարժի լվան երանայնա խան։ Ուշ գիտես որ հարտնի թևով ոցնի սպորտովես կոմերում չեն երևում։ Թրկաչիկա փելադանատը ուայքի բեյ բիջի վրա գելիա բեվի։ Թուրքերը քեզ ինչքան փող են տվել ու կաշառել որ տեղեկություններ տանես։ Հլա փարտի մեզը ժգուհի տամայա բեժը տոքի ժգուի։ Դա չեմ արի պատասխանիր թևով ես որտեղացի ես։ Դու թախին ինչու դիտակ ասացիր։ Դիտակ հայերն էին ասում։ Ես արմենի եմ։ Ես հայ եմ։ Արմենի։ Հայ եմ։ Ժե արմենիստանից։ Հայաստանից եմ։ Մեն բիրիա ոլյատ կրիա։ Եկել եմ իմ երկրի կարոտն առնեմ։ Բավեմ։ Բներս նատկերի։ Հլպատված չէ։ Մերվինոստկի Որ իղբայր ճանաչում ես ես մարդուն Ռենդվները դվեք բիրբինը Լավն այր գուցե հիշես Ես իմ մարև ես իմ Քոչկեր քզի չնխապի Առակ է Ես դու ես Ես ինչ հրաշք է քեզ ես կողմերը բերի Բայց դու փախակ չէ Արազն ընցակ ես իմ աչքիրով եմ տեսի Լավո Ավա Ռաքելը ժդութախիա Մի վախենա Ռաքել Դու բարեկամների ես հանդիպե Կակո Շերա Հիրա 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 Հասո, կասո, հերո, մստո, չոլա զուպկն։ Հասո, բարը։
Բեշան, բեշան բգրեն։ Աղջիկը գսե աստյարները ներևաց է։ Ես էդ ոնց մշիլ է ույնում։ Հմի էլ դուք կրիվ կենի։ Մեր կրիվն են ոնց էդ շուտ ունցի սկսի։ Արի, խոսելու շատ բան կա։ Դու սիր, որ տեսի ես մեր առանձնացնելը։ Երբի չանք ձոր, դուք մեր հետևից կրակիք։ Էլ ես ինչպես ընդունիմ քու բարեկամություն։ Ես չեմ կրակի։ Մերոնք կկրակեին, ես չէ։ Ես քո տան մեջ հաց եմ կտրի։ Առաքել ուրբան, ես չեմ սիմուրց իր անցածը։ Չէ, անցածը մորնա սանասունիկ նմանվիս։ Բայց շատ ջուրի հոս է, շատեր իմ խապված սղակիցներես վայ գիտան իրենց գլխները։ Հիմի քուրդ չկա, որ զենքարած կրվի էլած չլնի թուրքի դեմ։ Ես գրիվ, թե ժամանակին միասին են էինք, ոչ դուք, ոչ մենք ես օրը չէինք ընկնի։ Առաքել, խավատա իմ խոսքը։ Վստուկ, սիրելու է։ Էր, մի կտոր հաց կեր, առաքել։ Բոշը, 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 դերյուրը։ Հրող իզամեն, հրող։ Մարև, ես մունջ աղջիկ։ Հայու աղջիկի։ Աչկը ծուրի, առաքել։ Վեց տարեկան մոլորածու վեր որ գտա սարելու։ Բերի տվին նշանածիս, ասի պահի մեծ ծրու մեր գսմատնի։ Չամպինքը կծոտեր իմ ձերքեր, հետո խաղաղվավ, կապվավ նշանածիս հետ, թրդացավ, բայց կնկատեի, որ շապատ մեկ երկու անգամ կգորչ են ժամերով։ Ուտելիկ կվերցներ կերթար։ Մեկ օր լե բուսու պահեցի։ Ես հետոր շատ հարգեցի ձեր ասկ։ Ինչ հավատով ժողովուրդի կարակել։ Ձեր հետ մի մատ մունջ երեխեն ուտելիկ կտաներ, գիտես ում, ձեր գեղի տերտերին։ Տերտերը եկեղեց ցուցելել ինչ ձերքներ ընգե վերցրե ու մտիրեր քարանձավ։ Վայ թե չեր հաստրե փախնիլ, թե ուրտեղից էր գտա ես մունջին, չիդեմ։ Տաս տարուց ավելի գնում գալիս է քարանձավ ու ես գաղտնիքը, մենակ ես գիդեմ։ Քանի անգամ եմ թակուն գնացե, նաե քարանձավի մեջ փակված էդ ճգնավորին։ Օր ու գիշեր կաղոթե ու կգրե, թե ինչ կգրե, չիդեմ, վայ թե գլխով անցած դարձածը։ Բայ թե ձեր ազգի պատմություն։ Կեր, առաքել, կեր։ Մարև, ուզիմ դիտակ երդամ, երդամ մեր գյուղ տեսնիմ, իմ տուն։ Կտանինք, առաքել, կտանինք, դու կեր, կեր։ Առաքել, ես էլ քո դուտախ, գնա կարոտը տար։ Մարև, մենք ես էստեղ կսպասենք։ Առաքել, ախվեր, քեզի կհասկնամ, վատան, վատան, վատան անուշ բանի։ Վատանի կարոտեն մարդ թշնամու բերան լեկերտա։ Հրը խիզամեն, հրը։
Հերճակ, հերճակ, ես տեղի մախր կարգ մեզ սալամի հետ։ Սոնտեր եղի, հորի հորաց,
Thank you.
հո դակիկա։ Ներող կերնիս, մուշեղ։ Մենով։ Что? Ինչես մտածում իր մասին, հա, Էլոյան? Ինչ ես մտածում մեր մասին։ Ինչ մտածիմ, նաչալնիկ։ Ես ինչ իրավունք ունիմ մտածելու։ Ես մի անխելք անուսում մարդիմ։ Ինձ հածեցել են ու հավիցյան պիտի ծեցին։ Որևէտև իմ վարմունք անհասկանալի է ձզի։ Բայց ծեցը մարդկություն չի, շնորհք չի։ Ես քեզ կանչել եմ, որ ներողություն խնդրեմ, Էլոյան։ Ո՞վ ձեզ աստվածների։ Ավակ քնից Սարգիսով են, դու այլևս չես տեսնի։ Ինչ որ խնդրել էի, կպատմես այս նոր քննիչին, լավ։ Արաքել բիձա, ասում են ընտեղ ինչ-որ անգլիացիներ ես հանդիպելու խոսք ես տվել, ծառայել նրանց։ Ինչ կսին, թողսին, իրավունք ունին, վերև աստված, ներքև դուք։ Ես քեզ հասկանում եմ, Էլոյան, եւ հավատում եմ նույնիսկ, բայց դա քիչ է։ Սկացիր, ես պետք է կարողանամ ապացուցել քո անմեղությունը, բայց ոչ ոք, ոչ ոք բացի քեզնից չի կարող ինձ օգնել։ Երբ մարդ ցավ չես գա, մերուկի։ Ես ցավ չես գամ, նաչալնիկ, ես մերուկի։ Ինձ մեր մերը լավ հոտ կուկա։ Ես ձեզի հետ իմա լապրիմ։ Слушаю. Товарищ Мельников, вас из центра. Болот Азатык. Да. Да-да. Как? Плохо слышно. Да, Анатолий Сергеевич, конечно. Да. Какой баран? Ну ведь... Да-да. Понятно. Слушаюсь. Так точно. Не понимаю. Ничего не понимаю. Этого вашего Аракела тоже не понимаю. Но считать его английским разведчиком... Кстати, Шаваршан, где вы научились говорить по-английски? В приюте Амиркома, а что? От приюта остался только один английский язык и одна армянская молитва.
За обедом мы часто повторяли, что ракалан кязниц арарича ствац, вот что гасишь соваться, то вецерь месхац. Вот так мы говорили. Спасибо тебе, Бог всемилостливейший, что не оставил нас голодными и дал нам кусочек хлеба. Да нет, ерунда какая-то получается. Ну и сволочь, этот ваш Саркисов. Решил-таки взять быка за рога. Շաբարշյան, ես ինչ լռություն եմ լսում։ Այդ ինչու եք ինձ խլել այդ Էլոյանի գործը։ Դրա համար, որ գրանիցը խախտած դիվերսանտի մի երկու դմբուզ եմ հասրել։ Скажите, пожалуйста, դասրուտ տվին Աստրախանից մի այդպիսի թատար բունդուրուկի մոտս բերին։ Նա էլ սրանման հեկյատներ են պատմում, համա ինձ գիտաս։ Շատ ենք լսել այդ պատմությունում։ Լսիր առավոտները գոնե ատամներ էդ մաքրի։ Լավ։ Շատ լավ։ Բայց որտեղ որ պետք է ես կհայտնեմ իմ հատուկ կարծիքը։ Քո գործն է, ինչ ուզում ես արա։ Դու արդեն հայտնել ես քո հատուկ կարծիքը 15 օր առաջ։ Ես նորից կհայտնեմ։ Մի վրազի առաքել, բան ունիմ սելու։ Առաքել, թե մնայիր, ես չէ եսի։ Համավոր կերթած, չեմ ուզե թաքցնի։ Ձեր կառավարությունը Թուրքիայից պահանջերի, որ քեզ բռնեն ու ետ ղրկեն։ Դու դա իմացիր։ Հիմիկ ուզես մնամ մեզ մոտ։ Քո մազին դիպչուղ չի եղնի, քանի մենք սաղ ենք։ Չես ուզեի, ետ դարձիր զավակներիդ մոտ։ Բայց լավ իմացի, լուրը հաստատի։ Ինչ ես իմ անլեզու ձգուկ, որ ցավս հասկնաս։ Ներող էվի, բանես, կզի չեմ կրնա ուգնի։ Ինչի։
Արաքել բիծա։ Հիմա մենք ենք ուրիշ մարդ չկա։ Ասա ինչի գնաս իր Թուրքիա։ Հա։ Ինչի գնաս իր Թուրքիա։ Երգիր կարոցցեր էի։ Կարոտի համար կերթան։ Կերթան։ Բա ինչու ուրիշները չգնացին, դու գնացիր։ Իմ սիրտ ցուլի լավ, ուրիշներու սիրտ ուժեղի։ Բա ինչու վերադարձար։ Իմ ազգես տեղի, իմ գերդաստանես տեղի, Հայաստանի մի ես տեղի։ Մատախ, ինձի ուր պիտի հրգիս։ Սիբիր։ Դու հիմա ցույց տաս այնտեղը, որտեղից անցել ես սահմանը։ Աչքից վրա մատախ։ Տպո որ քո Հայաստանն ես տեղի, ինչ գործ ունի իրեն տեղի հետ, հա։ Իմ սրդին հարցրու մատախ։ Մարդ պետի սրտով ապրի, թե խելքով։ Ես ուսում ու գաղափար չունիմ մատախ, ես սիրտ ունիմ, որ խոսք ու խրատ չհասկնա, որ կկարոտնա կծրվի, որ կծրվի կմորնա օրենք ու սահման։ Արազի ջուր պխտորիլի, կերևա էր գրի վրա կարկուտի եկե, են օրն ավելի զուլալ էր։ Այսպես եկա, այսպես անցամատախ։ Ներող կերնիս մատախ, դու բնիկ որ դեղացի ես։ Կարոտը կրակի ծարավ։ Այդ կարոտը պյուտի մորանալ առակել բիծա։ Չի մորացի։ Մենք այստեղ պյուտի կարոցենք մեր նոր կյանքը, մեր սոցիալիզմը։ Բա կարիկ կա, որ անցյալը հիշենք, հին հուշերի համար ախու վախ քաշենք, առակել բիծա։ Կարիկ կա։ Ինչ ես իմ մատախ, որի ես չեմ ուզի, որ հայ ու թուրք իրար թշնամի չլնեն, իրար հետ աշխատին, իրար հետ վայելին, թուրք հայուն չկոտորե, հայլը վրեժի չելնի, ատելություն չեղնի, սերեղնի։ Ալաշկերտ ու դաշտ, Մեշոդաշտ ու դուրան, Վանացու մոտ ու Բինգյոլու կողմերն է սոցիալիզմ կարծին։ Աշտություն ու խաղաղություն իջնի աշխարի վրա։ Որի այդ տեղեր սոցիալիզմի համար վատ տեղերի։ Շարժվես շան որդու բիծա։ Բռնվեցիր։ Հեղիցը չշարժվես։ Ձյատ եվ։ Չհաջողվեց պախչել ընկեր Շավարշյան։ Կարտա, ես էլ օրդերը։ Հանգիստ,
Զենքը տանձնիր։ Վերցրու։ Դավայ։ Շարժվիր։ Գնացինք։ Շարժվիր։ Ինչ ես կանգնել, տա։ Շան որդու բիձա, հիմա էլո հեկյարդներ չես պատմի, դե ասա, որ սրա հրամանով ես սաման անցկացել, ուվախենալով մեր գացումից հիմա էլ որոշել եք միասի պախչեք, ա, կոպակշուն։ Արի ես ու։ Ստվանեց? Չէ. Տարեք, շարունակեք. Գնա, գնա! Մի անգրագետ եմ։ Վեց տարն ինչ է, տովոր չես իմանում։ Հիմա կսովրացնեմ, բարգացրեք։ Ես կու քոսոտ գլխի պրգության համար ճար եմ գտել, իստ ու թկում ես հերեսից, այբ են առանտուր վարժապետ։ Ստորագրում ես, թե չէ։ Կեզ եմ հարցնում շան որդու բիծա, ստորագրում ես, թե չէ։ Սկսեք դասը։ Ստորագրում ես, թե չէ։ Ստորագրում ես, թե չէ։ Չէ իշեցիր տարերը։ Ստորագրում ես, թե չէ։ Ասա։ Հատիտ։ Ես ինչ կենեք, անաստված է։ Սկորա է, իվանում է։ Ուշկը գնաց։ Ուշկի բերեք։ Չուր բերեք։ Մինչև սատկել է պտի ստորագրի, չէ ես թղթի տակ։ Ես կաբինետում եմ։ Ես իմ անգերները տեկնամ, ես նկամել եք չմ նանքսել։ Մի տեսակ, ես լավ չեմ զգում։ Ինչի։ Կիշեր է ենքան ենք խմել է դրոսի հետ։ Մելնիկովի։ Ուհ։ Բայց ինչի՞ չասացիր։ Չգիտենք։ Հետո իմացանք, որ Շավաշյանին ես մշակում։ Ինչ ասենք։ Կրակը դուր, հա։ Ես կազմեք եք զխում։ Ուհ։ Ոչինչ, այսօր իմ հերթն է։ Բայց ես կգտնեմ քեզ, կգաս, չէ՞։ Ուհ։
Եսպես լավ է։ Լավ է, չէ։ Թուղթը, դուր եստի, դուր։ Հա, բիձը, ստորագրելու ես սրատակ, թե չէ։ Կեզ եմ ասում, տո։ Աշ, կրտնիր իմ, չուրը վրա ես կերթա։ Բադուք մեղք չեք, ես ինչ արհեստով տուն կպահիք, են ձեր պետ մեղքի, էլ է խուտերի։ Ավել պակաս դուս մի դու, հարցիս պատասխանի, ստորագրելու ես, թե չէ։ Չէ, չէ։ Դու խիղ չունես դո։ Ելի կծեմ կացուտակ։ Թանակ նու գրիչը բեր, մեղ կիրավիզը, շարունակեք։ Արի, արի, բիձը։ Շամնես կանխպեինք սատքև, ոնց էլ ադիվանում։ Սորագրելու ես թե չէ։ Ինձ լսի բիձը, քո գլխի համար ճար եմ գտել, տո։ Ասում էր գերդաստանս, տղերքս, թորներս, հստի սատկելու ես ու ոչոք չի մանա, որ ճանդամնակո դին։ Ստորագրի պրծի էլիտո, կեզ եմ ասում։ Ստորագրելու ենց, թե չէ։
Այա պրես։ Ինչ ես պրշալտո։ Ստիպե։ Կողի մատերիարանք։ Այս ես պաճան։ Ինչ էր անոտոցրա։ Ա-ռա-կել։ Այ մեջ սինչ գրակ ու պատի ժերտը պրծանք։ ԽՍ-ի ներքին գործերի ժողկոմիսարիատի պետ անվտանգության վարչության նախկին աշխատակից Արտաշես Հովանեսի Շավարշյանին հայրենիքի դավաճանության, այն է, անգլիական հետախուզության օգտին լրտեսության համար դատապարտել պատժի առավելագույն չափի գնդակահարության։ Գրակ։ Եկեք այն կողմ քաշվի։ Ախպեր, ինչ ես տեսնում։ Էլի նույն անտառն է, էլի նույն ձյունը։ Ոչ մի շունչ չարարած։ Բայց ուր ենք հասել։ Ինչ իմանում։
դե երևի թե ես։